Հունվարի 19-ին Գեղարքունիքի մարզի ազատ գյուղի տարածքում տեղակայված ՀՀՊՆ Ն զորամասի ինժեներասակրավորական վարշտի կացարանում բռնկված հրդեհի հետևանքով զոհված 15 զինծառայողների գործով հայտարարվել են նախաքննության ավարտ։ Թե ինչ է պարզվել ամիսներ ընթացող քննության արդյունքում, փորձել ենք հետաքրքրվել կացարանում բենզինը վառարանի մեջ լցրած ՍՊԱ-ի պաշտպան Հովսեփ Սարգսյանից։ Այսինքն այս քանի ամիսների ընթացքում որ նախաքնություններ ընդանում ձևական բնույթ էր կրում պարոն Սարգսյան։ Ստեղության որևէ օբյեկտիվ հիմնավոր պատճառ այդպես էլ նախաքնության ընթացքում իհարկե չեկա։ Իսկ փորձակնության եզրակացություններ պետք է գային, որոնք որ վճռորոշ դեր պետք է խաղային, այդ փորձակնության եզրակացություններով որևէ բան չբացահայտվեց։ Իհարկե դատապես կզիացնեն դատապեսական փորձակնությունների եզրակացությունները, դատական բժիշկն ասում է, որ դատական բժիշկն ասում է, որ այն նաև գազից և այլ վարձից։ Ասում է, ես նրանից կմանալ, ես նրանից կմանալ, իմ ասնակիք տենց են ասում, ինչ գիտեմ, ակնայց շվարձություն են մեն է նարդ Այսինքն կարկանված են եղել ըստ Այսինքն այդ բոլոր հարցերը մնացել են անպատասխան քննության ընթացքում։ Իհարկե անպատասխան է մնացել։ Հասկացա։ Շնորհակալ եմ պարոն Սարգսյան։